Քրիստինե Աղաբեկյան, Live News-ը եմ։ Պարոն Փաշինյան, շարունակում են ձեզ մեղադրել կադրային քաղաքականության և մի ակուսակցական գիծ ունենալու համար, ինչու վճռական պաշտոններում այլ կուսակցություններից կամ անկուսակցական մարդիկ չեն նշանակվում։ Շնորհակալություն։ Պաշտպանության նախարարի պաշտոնը վճռական է, թե չէ։ Ֆինանսների նախարարի պաշտոնը վճռական է, թե չէ։ Էկոնոմիկայի նախարարի պաշտոնը վճռական է, թե չէ։ Գյուղատնտեսության արդեն լուծարված նախարարի պաշտոնը վճռական է, թե չէ։ Էներգետիկայի նախարարի պաշտոնը վճռական է, թե չէ։ Ենթադրենք մարզպետի պաշտոնը վճռական է, թե չէ։ Օրինակ Սյունիքի մարզպետի պաշտոնը վճռական է, թե չէ։ Տուրիզմի կոմիտեի ղեկավարի պաշտոնը վճռական է, թե չէ։ Փոխվարչապետի պաշտոնը վճռական է, թե չէ։ Արտաքին գործերի նախարարի պաշտոնը վճռական է, թե չէ։ Ջրային ռեսուրսների կոմիտեի ղեկավարի պաշտոնը վճռական է, թե չէ։ Այս պաշտոններից նշածը որևէ մեկը վճռական էր, թե չէ, կամ վճռական էին։ Իսկ մնացածում էլի նշանակածներին քննադատում են դրան, ինչպես եք վերաբերվում։ Այս իրանց չեն։ Այդ կադրային քաղաքականությունը ամենասիրած թեման է, չէ։ Իսկ ինչ ա պատահել։ Այսինքն էս այդ կադրային քաղաքականության արդյունքում ունենք այս արդյունքը, որը մեկ կարա բացատրի, ինչ ա պատահել, որ կատաստրոֆա է տեղի ունեցել։ Այդ որ ասում են վատ կադրային քաղաքականություն, ասենք ինչ ա եղել, այդ կադրերը ինչ են արել, ինչ չեն արել, ինչ վնաս են հասցրելու։ Այո, վատ կադրային քաղաքականություն առողջապահության նախարարի տեղակալ, որը կաշառքի վրա բռնվել է, վատ կադրային քաղաքականություն, այո, ընդունում եմ։ Էներգետիկայի նախարարի տեղակալ, որ նախկինից ա եկել և այդ պաշտոնում թողնվել է և իր հետ կապված քրեական գործահարուցվել։ Սամադրական դատա, հիմա սուպեր վարչապետ եմ, թե չէ։ Ախր ժողովրդյան, սամադրական դատարանի հետ, սամադրական դատարանի անդամները ցմա նշանակված կամ ինչ-որ ժամկետով, նույնն էլ բարձրագույն դատական խորհրդի։ Հիմա պատկերացրու եք, ես մտնեմ, ես ասում եմ, եկեք կողմնորոշվենք, մենք ուզում ենք սուպեր վարչապետական համակարգ, թե չէ։ Մի կողմից ասում են, այ դու սուպեր վարչապետ ես, մյուս կողմից ասում են, բա ինչի՞ սամադրական դատարանը, բա ինչի՞ բարձրագույն դատական խորհուրդը, բա ինչի՞ ես մեկն, բա ինչի՞ ես մեկը շնչեց, բա ինչի՞ եմ մեկը արտաշնչեց, բա ինչի՞ եմ մեկը դեռևս բրաբուսով ման գալիս, ինչի՞ եմ մեկը հանգիստ սրճարանում նստած։ Պետք է կողնորոշ, միակ բացատրեք ինչ պրոբլեմ կա կադրային քաղաքականության հետ։ Ինչ-որ մեկ, ինչ-որ մեկին ավել կամ պակասը դուր գալիս։ Այո, բայց տեսեք դուք նոր երանգ եք բերում, որովհետև մի ուրիշ տեսակետ կա, որովհետև նորա նոր խոսում էր, որ եթե նորա ուրեմն վատնա, եթե նորա ուրեմն վատնա, եթե հինա ուրեմն վատնա, եթե ոչ նորա, ոչ հինա ուրեմն վատնա։ Եվ ես ասում եմ Հայաստանի Հանրապետությունում բոլոր ոլորտներում, ես ձեզ ասեմ, կա կադրային պրոբլեմ, բոլոր ոլորտներում։ Հիմա եկեք գնանք IT ոլորտի ժողովրդին հարցնենք, կադրային պրոբլեմ ունեն, թե չունեն։ Եկեք գնանք սպասարկման ոլորտին հարցնենք, օրինակ երկու օր առաջ մի ռեստորանատեր ինձ հետ բողոքում էր, ինձ հետ խոսակցության ժամանակ բողոքում էր, ասում էր, չեմ կարող նորմալ խոհարար գտնեմ, չեմ կարող նորմալ մատուցող գտնեմ։ Հայաստանում բոլոր ոլորտներում կա կադրային պրոբլեմ, ինչու, որովհետև Հայաստանի Հանրապետությունում գաղափարախոսությունը մարդկանց աշխատանքի խրախուսելը չի եղել, որովհետև Հայաստանի Հանրապետությունում արդեն 20-25 և ավելի տարի մոդելը, այդպես ասած անգլերեն ռոլ մոդելը, օլիգարխն է, կրիմինալն է, իշխանական այս կամ այն հաստավից պատգամավորն է։ Ինչի, ով աշխատի, թող բանա, չէ, գողական գաղափարախոս, ով աշխատի, տրակտորը թող աշխատի, մենք խի պիտի աշխատենք։
Հա, չծաղում եք, բայց դա բան է, գաղափարախոսական կետ է։ Բայց մարդիկ, այս մեր երիտասարդությունը, մեր ժողովուրդը տեսել են, որ մեր երկրում հաջողություն ունենալու համար պետք է լինել մաքսիմալ 1000 ներողություն, այլ sense բարեր եմ օգտագործում, պետք է լինել տգետ, պետք է լինել բռի, պետք է կրիմինալ լինել, գողական բարքերով ապրել, բա այդ է պրոբլեմը, պկար չէ, վարչապետ պետք է ասներ ինչի քաղաքականությամբ զբաղվել մար խելք պետք է, հաստար մի ճիշտ է, բան դետ է եղել, ոչ իմանով զբաղվել, ոմար խելք պետք չի, սիլա ես ու ման ինադը, հիմա այդ տրանսվորմացիան է տեղի ուներում, որ ոչ ամեն ինչի համար առաջինը միտքն է, սա հին և նոր Հայաստանը երկու բևերն է, որ այն հին Հայաստանը ինչի քաղաքականությամբ զբաղվելու համար խելք պետք է, նոր Հայաստանը ասում է, որ ամեն ինչը, բոլոր լուծումները մեր մտքում են, և մեր բոլոր խնդիրները ինտելեկտուալ ոլորտի խնդիրներ են։ Իսկ մեր կադրերին, ասենք մեկը թող հուդապաս բացատրի ինչ պրոբլեմ կա մեր կադրային քաղաքը, գող են, ավազակ են, բոլորը չեն, որ բավարար չափով արդյունավետ են իրենց աշխատանքի մեջ, այո, բոլորը չեն, բայց ես օրինակ ձեզ մի բան ասեմ, հիմա ես մտածում եմ, այսօրվա մեր բյուջեի բաներին նայում եմ, տվյալներին նայում եմ, և հիշում եմ անցած տարեվերջի սկանդալը, և ես հիմա հասկանում եմ, որ եթե ես հանկարծ թուլություն ցուցաբերեի, և այդ լայնածավալ հարցակումը, որ տեղի էր ունենում պետական եկամուտների կոմիտեի նկատմամբ, և ես ընդեղ ինչ-որ ավերածություններ գործեի, այսօր մենք կունենայինք, ասենք այդ բանին տրվելով, էլի, այդ էմոցիոնալ ֆոնին տրվելով, այսօր մենք կունենայինք ոչ թե բյուջեի եկամուտների կատարման այսպիսի ցուցանիշներ, այսօր մենք հազիվ, հնարավոր է հազիվ կատարենք և հնարավոր է թերակատարենք նաև, և ես շատ հպարտ է, որ ես այդ իրավիճակում հրավիրեցի պետական եկամուտ, երբ որ ամբողջ Հայաստանը հայհոյում էր պետական եկամուտների կոմիտեին, ես պետ եկամուտների կոմիտեի նախագահին հրավիրել եմ, ասել եմ հետևյալը, որ խնդիրը ես հստակ ձևակերպել եմ ձեզ այդ պաշտոնում առաջադրելու պահից, մենք պետք է պետական եկամուտների աճ ունենանք, եթե դուք այդ խնդիրը լուծեք, ես ձեզ բոլոր հնարավոր միջոցներով կպաշտպանեմ, և ես շատ ուրախ եմ, և ես շատ ուրախ եմ, որ ես այդպես եմ վարվել, և ընդհակառակ այդ պարգևատրումների ֆոնին, և ես ուրախ եմ, երբ որ նրանք առաջին անգամ եկան, ասին 40 միլիարդը ստանձնում ենք, որ կերակատարենք, ես ասացի, ուրեմն ձեր ակնկալիքը, որ 1.4 միլիարդ դրամով պարգևատրման ֆոնդը լրացնենք, ես այդ կապահովեմ, որտև ես հասկանում եմ նաև, որ 200 000 դրամ աշխատող մաքսավորին մենք հետո ասում ենք կաշարքա վերցնում, և մենք այսօր ունենք այսպիսի ցուցանիշներ, ես ուզում եմ ասեմ ժողովրդին, որ միշտ չի, որ այն ինչ-որ սենց էմոցիոնալ ֆոնին տենց երևում, ասում եմ, թե չի ակնհայտ, չէ, ցույցեր են անում, ջնջեք, փրթեք, թափեք բոլորին, բա հանկարծ ես թուլություն ցուցաբերեի այդ անեի, մենք այսօր կատաստրոֆիկ իրավիճակ ունենայինք, առնվազն բյուջեի կատարման առումով, և հետո այդ բանի թեման, աշխատավարձերի թեման, ոչ մեկ չի ասում, ասում են, մարսպետը պարգևատրում աստացել, ինքը իրան պարգևատրում է գրել, ոչ մեկ չի ուրախանում, որ այդ մարսպետ է գործում, որ այդ 400 000 դրամի կարիքը ռեալ ունի, ունի այդ 400 000 դրամի կարիքը, վերջին անգամ Հայաստանի Հանրապետությունում դուք երբ եք մարսպետ տեսե, որ 400 000 դրամի կարիքա ունեցել, 400 000 դրամ, 10 000 հատնեն 400 000 դրամ, ումա պետք, ոնցա պետք, մենք էտ տղեն ենք 400 000 ձերեք արնում, փոխանակ ուրախանան, որ երկրում մարսպետներ են հայտնվել, որ 400 000 դրամի կարիքը ունեն, չեն աշվում էր, որ ենը ամբողջ պետական համակարգը առավոտի ծիրիկ ու գրպելի սայաղ է ու թալանելի սայաղ է։ Ինչ է չկա։ Չէ, բայց ես ուրիշ բան եմ ասում, դուք բոլորդ, ես Դավոսում, որ մտա մի պահ տեսա մամուլում Ֆեյսբուքում ինչ ա կատարվում,
Գնդակահարում էիք ամենօրյա ռեժիմով այդ մարդկանցին։ Գնդակահարում, բարոյապես ոչնչացնում։ Ոչ մեկ չէր ասում, այ դեր ցավը տանեմ։ Մարսպետա, որը 400 000 դրամի կարիք ունի։ Այո, դուք էլ ունեք, եւ այ շատ շնորհակալություն է դիտարկման համար, որտեղ ասում են, այ փոխանակ բանը թոշակը ավելացնեք։ Եթե պետք է կամուտների կոմիտեն հիմա այդ պարգևատրման ֆոնդը մենք չտայինք, մենք չենք այսօր զինվորականների աշխատավարձը բարձրացնելու, ուսուցիչների աշխատավարձը բարձրացնելու։ Որովհետև ասում են, որովհետև ես կառավարության նիստում ասի, երբ որ մենք այդ չինովնիկների աշխատավարձը բարձրացնում ենք, իրանց համար չենք բարձրացնում, այլեն կարիք ունեցողների համար ենք բարձրացնում, որ նրանց աշխատանքը դնենք, ասենք, որ տեսեք, զինվորականների աշխատավարձը պետք է բարձրանա, ուսուցիչներինը պետք է բարձրանա, նպաստները պետք է բարձրանա, աշխատավարձերը պետք է բարձրանա, և մենք այսօր այդ արդյունքը արդեն ունենք։ Ես այսօր ձեզ փաստեր եմ ներկայացրել, որոնք ոչ մեկ չի կարող հերքել, այնտեղ կարող ասենք, լավ, ինչ որ մի հատ երկու հատ լինի, ես բոլորը անձամբ չեմ գնացել ստուգեմ, բայց համոզված եմ, որ անհերքելի փաստեր եմ ներկայացրել։ 129 միլիոն դոլար 64, ես բայց ինչի՞ չեք ասում, ես հեղափոխության ժամանակ ասել եմ, պետական բյուջեի եկամուտները պետք է 1-2 տարով 30-40%-ով ավելանան։ Այսօր արդեն այս տարվա առաջին եռափսակի արդեն 25%-ով ավելացել է պետական բյուջեի եկամուտները։ Եվ ես կարծում եմ, որ այդ պետական չինովնիկները, պետական ծառայողները պետք է պատշաճ մակարդակով աշխատավարձ ստանան, որ մյուս բոլորի կարիքների վրա կենտրոնանան։ Մենք պետական ծառայողների, աշխատողների իրանց համար չպետք է բարձրացնենք, այլ ժողովրդի համար պետք է բարձրացնենք, որ նրանք ժողովրդին պատշաճ ծառայություն մատուցեն, որպես մենք կարողանանք ձեռներս խփենք սեղանին, ասենք, այս հարցը ինչի՞ է, այսպես ինչի՞ լուծված չի։ Ես հասկանում եմ, որ այստեղ էմոցիոնալ հարցեր կան, բայց ասում եք, այսքան մարդու աշխատավարձ ենք բարձրացրել, նույն բան 15,000 պոլիկլինիկայի աշխատողի աշխատավարձերը, որ բարձրացրել ենք, այնտեղ ցուցանիշները կներեք, 100 պոլիկլինիկայի աշխատողների աշխատավարձը, որ բարձրացրել ենք, իրանց համար ենք բարձրացրել։ Ոչ, ժողովրդի համար ենք բարձրացրել, որովհետև սա շանս է ստեղծում պոլիկլինիկան, ինչքան լավ մասնագետ կար, ոչ մեկ պոլիկլինիկա չէր մնում աշխատելու։ Եվ մարդը ամենապրիմիտիվ հիվանդության համար, որ գրում էր պոլիկլինիկա, ուղարկում էին հիվանդանոց վճարովի ծառայության, որովհետև այնտեղ չկար մասնագետ, բայց մենք հիմա աշխատավարձը բարձրացնում ենք, որ նորմալ մասնագետ այնտեղ մնա և էժան ծառայություն մատուցի Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Ժողովուրդ ջան, այս բաները ակնհայտ չէ։ Բայց ճիշտ է, որ հիմա տենց տեղերից արդեն սկսենք խառը։ Խնդրեմ, հաջորդ հարցը։